բարձր ինքնագնահատական, մարմնի, հոգու եւ մտքի ներդաշնակություն։ Գիտակցված տրանսֆորմացիայի ակադեմիայի հիմնադիր ղեկավար Նազելի Ազիզյան։ Սերտիֆիկացված սննդաբան, ֆիթնես մարզիչ, թետա պրակտիկ, լայֆսթայլ քոուչ, ում շնորհիվ վերափոխվել են բազմաթիվ կյանքեր, իրականություն դարձել շատերի երազանքները։ Նազելի Ազիզյանի անձնային եւ մասնագիտական տասնամյա փորձառության հենքով ստեղծված գիտակցված տրանսֆորմացիայի ակադեմիայի հիմքում հոգեբանությունն է, սննդաբանությունն ու անձնային աճը։ Գործունեության ավելի քան 10 տարիների ընթացքում Նազելի Ազիզյանի անձնային աճի քոուչինգին են միացել կանայք աշխարհի տարբեր երկրներից։ Մարդիկ, ովքեր ճիշտ սննդակարգ եւ առողջ ապրելակերպ նախընտրելուց զատ կարևորում են մտքերն ու զգացմունքները, պատրաստ են բարձրացնել ինքնագնահատականը եւ գնահատել ժամանակը։ Նազելի Ազիզյան, պատասխանատվություն սեփական գործունեության եւ հետևորդների կյանքի համար։ Անձնային աճի զարգացման ոլորտում արդի մեթոդներ կիրառող առաջատար մասնագետ եւ լայֆ քոուչինգի ակադեմիայի հիմնադիր անվանակարգում կոչումը «Կին ոսկեկոտ 2025» մրցանակ է շնորհվում գիտակցված տրանսֆորմացիայի ակադեմիայի հիմնադիր ղեկավար Նազելի Ազիզյանին։